Ու դուք ձեր ասածին հավատում եք, հա? Հա։ Ափսոս, ես չեմ հավատում։ Հիմա էլ հարցեր չունեմ, հետո կշարունակենք։ Լսեք, ես հազար անգամ պատմել եմ այդ պատմությունը։ Ինչքան պիտի մի նույն պատմությունը պատմեմ, հա? Ինչքան։ Ինչքան որ պետք լինի։ Ինչքան որ պետք լինի, հա։ Հետո կշարունակենք։ Ստես չուն։ Հիմա ինչ ատնելու։ Հավանաբար պարոն գնում է հետ եք խոսել։ Բայց ես էլ չեմ դիմանում։ Պետք է դիմանաս, ու պետք է քեզ մի քիչ հանգիստ պահես։ Չի ասելա։ Չէ, ես չի, ուղղակի այդ իմ գործն է։ Ես տկացում, ինչ ուզում ա թող լինի, իմ ամար լրիվ մեկա։ Սխալվում ես։ Արտակ, կա մի բան, որ ես չգիտեմ։ Չէ։ Եթե կա… Ասիք, ես ու Սյուզին, ուրիշուտ Սյուզին ինձնից մի քանի անգամ գումար էր խնդրել։ Անդատին զիս հետո սես սովորություն դարձնել, փող էր ուզում։ Ես ամեն անգամ տալիս էի, հետո որոշեցի Սյուզին տանե ինչ-որ տեղ, որ վերջ տա ետ ամեն ինչին։ Տարա փորձեցի վախացնեի, որ… Որ ինչ։ Որ իմանար սպանում եմ իրան, որ վախենար, հանգիստ թողեր ինձ։ Ինչ-որ մեկը գիտի, որ Սյուզին քեզ շանտաժ էր ենթարկում։ Չէ։ Պարզ է։ Բայց ես չգիտեի, որ կորել է երեխեն, թե չէ կգա, ես կգտնեի իրան։ Հիմա արդեն տանն է, Գուկ ջան։ Բայց դու վախեցել ես, չէ։ Հա, բան, շատ եմ վախեցել։ Մինչև հիմա էլ, որ հիշում եմ, լացս գալիս է։ Չէ, հանկարծ չլացես, արդեն գտել եմ, չէ։ Չէ, չէ, էլ չեմ լացում։ Հա, Ալատոտան ուրա։ Մորքուրի մոտ է։ Դու ավելի լավ պատմի, տեսնեմ ինչի՞ էլ չես աշխատում այնտեղ, ինչի՞ չես ուզում աշխատես։ Չէ, ուղղակի չեմ ուզում աշխատեմ այնտեղ։ Ինչ-որ բան է եղել։ Չէ, իսկականի բան չի եղել, չէ։ Լավ, ասենք թե ես քեզ հավատացի։ Չէ, ճիշտ եմ ասում։ Եղավ, լավ։ Բայց կօգնես, չէ, ինձ, որ ուրիշ աշխատանք գտնեմ։ Հա, իհարկե կօգնեմ։ Վարդանի հետ կխոսեմ ու ինձ թվում է կկարողանամ մի բան մտածել։ Աննա, իսկ չի լինի, որ հենց ձեր մոտ աշխատեմ, քո մոտ։ Ինձ մոտ։ Հա, եթե չես ուզում։ Չէ, Գուկ ջան, ուղղակի… Չէ, իսկականից, եթե չես ուզում, կարամ չգամ։ Լավ, լավ, արի սենց անենք, ես պարոն գնունու հետ կխոսեմ։ Հա։ Խոստանում եմ, պարոն գնունու հետ կխոսեմ, ինձ թվում է պարոն գնունու… Ո՞վ վաղը կխոսես։ Հա, խոստանում եմ, վաղը կխոսեմ։ Բա ուր է Աշոտիկը հիմա։ Աշոտիկը քնած է։ Հա։ Մեջ շտով կարտնանա։ Որ արտնանա, կթողես, չէ, իրար հետ գնանք մանգալու, դու էլ կգասան։ Իհարկե, միասին կգնանք այգի։ Հա։ Կարոտել էի քեզ, Գուկ։ Ո, ես էլ էի շատ կարոտել։ Չէ, Դավիթ, չէ, դու չես կարող այսպես վարվել ինձ հետ։ Հիմա ես ինչ անեմ, թողնեմ գնամ ու ինչ։ Հարցանքամ են չի, որ սիրում եմ քեզ, որ չեմ կարողանա առանց քեզ ապրել։ Իսկ մամաս, եթե իմանայիր ինչքան եմ պաշտպանել քեզ, ինչքան եմ կրվել քեզ համար, ոնց էի հավատում ես քեզ, անգամ այն ժամանակ, երբ որ ոչ մեկը չէր հավատում քեզ,
Ես պատրաստ եի ամեն ինչ տանել, ամեն ինչի միջով անցնել, ամեն պարագայում կողքի լինել, բայց սրան չեմ դիմանա։ Անեմ ես հիմա։ Պարոն գնույն ասեց, ոչ ոք չմտնի ներս։ Ով ուզում ալինի ոչ ոք։ Պարզան։ Արև։ Ասա։ Դու տատին չէ տես դեմք ընդունել, կամ դու ինչ ես լացում, կասես։ Նոր մամաս գնացել է։ Ո՞ւր։ Մի րոպե, այսինքն ընդհանրապես գնացել է տնից, հա՞։ Հա։ Լավ, բայց ուր է գնացել, ինչ է գնացել, ինչ է եղել, կասես։ Չգիտեմ։ Լավ։ Որ զամ են ինչ։ Ես մտածում էի, որ չի գնա ու ճանապարհի կեսից հետ կգա, բայց զանգեց, արդեն ինքնաթիռի մեջ էր։ Ոնց ինքնաթիռի մեջ էր։ Լավ, բայց երբ հասցրել։ Ինչ դժվար բան կա։ Չէ, դժվար բան չկա, ուղղակի, չգիտեմ ինչ ասեմ։ Մենք մի տան մեջ ենք ապրում, բայց ես չէի նկատել, որ մամայի ու պապայի հարաբերությունները այդքան վատ են։ Մենակ ես վերջի օրերին նկատեցի մամայի տրամադրությունը։ Մամա տես վերջերս ընդհանրապես սենյակից դուրս չէր գալիս։ Դու էլ ես նկատել։ Հա։ Դար ինձ ենքան վատ եմ զգում։ Արև, իրենք երկուսն էլ մեծ մարդիկ են։ Գիտեմ, հասկանում եմ։ Լավ, եթե որոշել են, ուրեմն այդպես է պետք։ Լավ, Արև, ես գնամ Անայի մոտ, բայց ես շատ մի նեղվի, դու ոչինչ չես կարող անել, իրանք է այդպես որոշել։ Գիտեմ, Նարեկ, գիտեմ, որ ոչինչ չեմ կարող փոխել։ Ես էլ հենց նոր Գուգոյին ճանապարհեցի։ Հա՞։ Ես ու Վարդանը մուտքի մոտ հանդիպեցինք, բայց Գուգոյին չտեսանք։ Եսին։ Երեխան արդեն արթնանում է, նվնվում է։ Ես երեխան արթնանում է, իր տատիկի իր ընտանումը զբոսանքի։ Չէ, Վարդան ջան։ Ինչի չէ։ Վարդան, չգիտեմ էլ ես կարող եմ երեխուն տալել այգի, թե չէ։ Մամ, լավ, վերջացրու։ Ճիշտ եմ ասում, մամա ջան։ Պաստորը մեր տղեն էլ զբոսանքի չի գնալու, ես հասկացա։ Դուք տարեք,
Բայց ինքը սիրում է, որ իրեն տատիկն է տանում զբոսնքի։ Չէ, Վարդան ջան, ես սարսափում եմ այն մտքից, որ կարող է էլի մի բան լինի։ Հասկանում եմ, բայց պետք չի դես, որովհետև այդ ամեն ինչը ձեր պատճառով չի եղել։ Այնպես որ պետք չի վախենալ։ Չգիտեմ։ Տարերախոս զբոսանք, հետո գամ ես ցտուն կբերեմ։ Գոնե դուք չթողնեք, դուք եք ինձ ասում այ գիտար։ Մամա։ Ինչու՞ ես գիտեմ, որ մեր տղեն միանշանակ մենակ իր տատիկի հետ է գնում անգարու վերջ։ Ես էլ գիտեմ։ Լավ, լավ։ Լավ։ Լավ, գնամ մի բան պատրաստել, թող տղես արթնանա ուտի ու կտանեմ, լավ։ Ահա։ Դե գնա։ Ան, մի բան է ուզում քեզ ասի։ Ինչ։ Մենք կնոջն ենք գտել։ Ինչ կին։ Դե այն, որ երեխուն հիվանդանոց էր տարը։ Ես չեմ կարող ինքսից խաբել։ Նարինեի գրանը շատ ուժեղ հարված էր։ Որքան էլ որ ես փորձում եմ ուժեղ մնալ միևնույնը, Նարինեին սիրել եմ ու սիրում եմ, իմ կողքին էլ ես երջանիկ էի, անգամ եթե ամեն օր չէի ասում նրան այդ մասին, ես սիրող երջանիկ էի։ Սե վերջին շրջանում ամեն ինչ շատ այնքան խառն էր, որ ես նրան բավարար ուշադրություն չէի արժանացնում։ Գուցե ինչ-որ բան սխալ եմ արել, գուցե վիրավորել եմ, բայց չեմ զգացել, չեմ հասկացել։ Հիմա գնալու եմ տուն, հավելի։ Հազգացի տարիներ առաջ, այդ այն ժամանակ չգիտեի, որ նա գնացել է, իսկ հիմա գիտեմ, ու էլի չեմ կարողանում հաշտվել այդ մտքի հետ, այդ չկա, ուրիշ ոչինչ արդեն կարող չի, Նարինեն էլ չկա, իմ կյանքում, ինչու թողեցի, որ գնա, ինչու, Խրգնացի նրա հետևից համոզված լինելով, որ առանց ասելու էլ կհասկանա, որ չեմ կարող կորցնել իրեն։ Բայց գնաց, գնաց, որովհետև արդեն որոշել էր, արդեն երկրորդ անգամ նա որոշում է, ու դրան